Այս կիրակի մենք ձեզ կանենք առաջարկություն, որից դուք չեք կարող հրաժարվել. Օսկարակիր Ֆրենսիս Ֆորդ Կոպպոլան և Մարլոն Բրանդոն ներկայացնում են. Նույն ինքը Դոն Կարլեոնը. Սիրոմի լավ, ֆրատելո և ֆրատելո ունեմ, հե? Միրամ աղպոր աղպել։ Հա, ովա։ Որոգայթի ովա։ Հարց, ով է լինելու հյուրը ներկաներից։ Ստեղ արձերը ես եմ տան։ Բան չասեցի, բայց մեր հյուրն է ներկաներից։ Արամը պետի լիներ հյուրը, են պետի։ Բայց հեծ անգլով գնացիլա տեղ, ես եղանակների պատճարով մի փոքր ուշանումը պետի պազեր շկանեսի մորը։ Ենու Солнце здесь не видать, дождик идет опять. А вот и октембериан. Այս ամենը կտեսնեք և կիմանաք կիրակի օրը ժամը 21-ին Արմավիրահայ հեռուստացույցով միայն իր մասնակցությամբ հաղորդումները նայող հաղորդավար Ռաֆայել Երանուսյանի հետ։ Ինձ մրմե հիշեցնել, որ դուք դիտում եք երեկոյան շանթում շոու Ծրագիրը։